Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայրը մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես երկինս եւ երկրի, ասաց մեր անապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկիաս մեզ ի չարել, զիքոյ արքայություն եւ զորություն եւ պարք ավիդյանս, ամեն, Օրհնյալ Հոգիդ Սուրբ Աստված ճշմարիտ, ամեն։ Everybody get up. So tired of being invisible.